7 ամիս գերության մեջ պահվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը կհայրենադարձվի վերջում, Բաքուն քաղաքական հաշվարկների մեջ է։ Այն պահին, երբ Ադրբեջանը առավելագույնս ներքաղաքական եւ արտաքին քաղաքական նպատակներով գործածած, օգտագործած կլինի նրանց գործոնը։ Ադրբեջանում պաշտոնական տվյալներով տարբեր կարգավիճակներով 23 հայ է պահվում։ Գերիները մինչև հիմա Հայաստան վերադարձվել են գործարքների արդյունքում։ Իրավապաշտպանն անմիտ է համարում պնդումը, որ եթե Հայաստանը հրաժարվի միջպետական հայցերից, Ադրբեջանն էլ նույնը կանի։ Հիմա թշնամին փորձում է լեգիտիմացնել այն, ինչ փոկել է Հայաստանից։ Մենք չունենք սիմետրիկ վիճակ։ Եթե երկկողմանի ագրեսիա լիներ, երկկողմանի հանցագործություններ լինեին կամ զավթումներ լինեին, երկկողմանի էթնիկ բնաջնջումներ լինեին եւ երկու կողմերը հավասար իրավիճակի նկատմամբ հավասար մոտեցում ցուցաբերեին, միգուցե սա ընդունելի կլիներ, բայց մենք ցանկանում ենք ոչ հավասար ասիմետրիկ սիտուացիայում ունենալ հավասար լուծումներ, ինչը անխուսափելիորեն ծնելու է անարդարություն։ Եթե Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսի Տավուշի ուղությամբ, անկասկած Թիրախում խաղաղ բնակիչներն են լինելու։ Բացի այդ, թշնամին կփորձի վերահսկողություն հաստատել կենսական նշանակության օբյեկտների վրա։ Այս տարածքները գտնվում են Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանների շրջանակում, մարդու իրավունքների այս խախտումները կարող են որակվել նաև հանցագործություններ միջազգային, որոնք ընդդատյա են միջազգային քրեական դատարանին, եւ Հայաստանի Հանրապետության կողմից Ռոմի ստատուտի վավերացումը հնարավորություն կտա արձագանքել այս խախտումներին, խնդիրը ներկայացնելով միջազգային քրեական դատարանի ուշադրությանը։ Իհարկե մենք այստեղ ունենք նաև այլ բնույթի հարցեր, որոնք իրենց մեջ ունեն նաև քաղաքական տար։ Կարևոր է նաև, թե իշխանությունն ինչ քայլեր կձեռնարկի, որ միջազգային քրեական դատարանը արձագանքի Բաքվի հանցագործություններին։ Մասնագետը մտավախություն ունի, որ պաշտոնական Երևանը կարող է ձեռնպահ մնալ իրավական այնպիսի մեխանիզմներից, որոնք կստիպեն Բաքվի բռնապետին կանգնել միջազգային քրեական դատարանի առջև։ Լենա Կարապետյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։